Որտեղ է ավարտվում խոսքի ազատությունը եւ սկսվում ատելության քարոզը։ Խոսքի ազատությունը չի ավարտվում, ուղղակի դրա փիլիսոփայությունը այնպիսին է, որ այն պիտի հավասարակշռվի պատասխանատվությամբ։ Մինչ իրավական պատասխանատվության են ենթարկվում այն մարդիկ, ովքեր թիրախավորում են անձնապես քաղաքական գործիչների կամ քաղաքական թիմերին։ Կա ինքնակարգավորման մեխանիզմ եւ իհարկե, ինչպես ասացի, պետության կողմից կարգավորելու մեխանիզմ։ Ալգորիթմը նաև խրախուսում է զուտ մեկնաբանությունների ակտիվությունը, անկախ նրանից, թե ինչ բառամթերք է այդտեղ օգտագործվում։ Ոնց որ շահ ուղղակի չունեն հարթակները ատելության խոսքը այդպես ծայրի աջ ու ձախ սահմանափակելու։ Դիտարկումները ցույց են տալիս, որ հաճախ լրատվամիջոցները իրենք են հրահրում ատելության խոսքի ձևավորումը մեկնաբանությունների դաշտում։ Կա նաև հակառակ պրոցեսը, եւ քաղաքական գործիչների կողմից թիրախավորվում են ԶԼՄ-ները։ Որովհետեւ նրանք պիտի երևան, որպեսզի նրանք ընտրվեն, հա, կամ դառնան իշխանության։ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակեց ռեյտինգներ, հա, Հայաստանում խոսքի ազատության վիճակի, մենք զգալի անկում ենք ունեցել։ Քաղաքական գործիչները թիվ 1 ամբիոնից, օրինակ, ասում են համայնքային բրուշատկաներ գողացողի հայր, կրիմինալիստ, մարդասպան, ենթադրյալ հանցագործ եւ այլն, ու սրանք բնականաբար դառնում են նաև վերնագրեր։ Հիմա այս դեպքում ով է մանիպուլացնում, ԶԼՄ-ն, թե քաղաքական գործիչը։ Ահագին քաղաքական գործիչներ ձախողվել են թյուրիմացաբար մտածելով, որ ընտրությունները կամ կյանքը համացանցում է, Facebook-ում է կամ ինչ-որ մի տեղ։